Ein Mord. Et ինչի՞ս Karen Avakyan. Հանրապետական падգամավոր նախկին։ Մի փոքր թեմայից շեղվել։ Ին օրը աշկովս անգավ գրածալ բժշկական գիտությունների դոկտոր։ Ein Mord. Ասում եմ ես Tata բժիշկ էր վաղտին, ես նախկին դեպուտատը, այն Աննա Մակարչյանի հետ գլգլ էին անում իար, այն որ զարգե, զարգեն, ճիշտ է զարգե, ում տենամ հաստմավրեն, էի, այդ հրա հետ ես Ավակյան Կարենը տենց իար սիրում են, այն մար լապտոցին են ջանդամ թե չես սիրի։ Բայց այդ տղա, է դու երբ ես տարել բժշկական գիտությունների դոկտոր, ես սպիցիալը մտել եմ, առողջապահության այդ գիդուվի էջը քրքրում եմ, ասում եմ տենա Կարեն Ավակյան աուն ազգանով մենք բժշկական գիտությունների դոկտոր ունենք թե չունենք, ընդամենը 6 դոկտոր ա բերեմ։ Կարեն Ավակյան, ուրեմն սա աշխիս պատվավոր դոկտոր ա, պատվավոր բառը հանել է, գրել են դոկտոր, է դու էդիշ դոկտորական ես պաշտպանել այդ տաղ,